սնեմ անկանեմ 200-ը 300 դասարանից, ես այսօր քեզ կպատմեմ Երանիշ թվերի միասին, որոնք բաղկացած է 3 նիշից՝ հայրավոր, տասնավոր, միավոր։ Զույգ են այն թվերը, այն Երանիշ թվերը, որոնք ավարտվում են երկուսով, չորսով, վեցով, ութով, մնացածը կեն թվեր են։ 576-ը կվերցնեմ մեկ Երանիշ թիվ և այս թվի վրա ձեզ ցույց կտամ։ Վերցնում եմ 576-ը, և գումարում եմ 44։ Կլոր 100-ական 100 կամ 200, ես կգրեմ 200-ը։ Հավասարեմ 776։ Հիմա ես կգրեմ կլոր տասնյակ, ես կգրեմ 20-ը։ Գրեցինք, հիմա էլ ուզում են գումարել, պատասխանը 596։ Վերցնում եք 576-ը և գումարում եք 200։ Եվ սկսում ենք հաշվել։ Վեցին գումարում ենք 6, հավասարը 12, երկուսը գրում ենք, մեկը պահում ենք մտքի մեջ, ես ձեր համար այստեղ կգրեմ։ 7-ին 9-ը մենք գրել ենք, ու այդ մեկը գումարում ենք։ 7-ին գումարում ենք 9-ը, մեկն էլ ունենք, հավասարը 17, 7-ը գրում ենք, մեկը նորից պահում ենք, 5-ին 2, մեկն է գումարում ենք, հավասարը 5-ին գումարած 3, հավասարը 8, մեր մոտ հավասարը եղը 822, չենք մորանում, որ այսի ազգիցը հավասարի նշանն է։ Հիմա էլ մի հատ է հարման գործողությունը ցույց կտանք, գրում եք մեր պահած թիվը 576-ը, հանում ենք 227։ Հետո է դնում եք հավասարման նշանը, ուղակի մի հատի գից, հետո 6-ից հանում ենք 7, չենք կարահանենք, տալիս ենք 7-ից մի հատիկ տասնավոր, հավասարը 16-ից հանած 7, հավասարը 9-ը, գրում եք այստեղ 9-ը, չենք մորանում, որ այստեղից հանել ենք ու հավասարը այստեղ 6, 6-ից հանում ենք 2, հավասարը 4, 5-ից 2, 3, 349 մեր մոտ ստացվեց։ Հաջողություն, կհանդիպեք մյուս անգամ։